Du sover sjøs? Има птипана. Тест драйвен кан, испитани. Борзи кен. Тене древор мер тег на ашхати. Мер мер еко. Помоча мен. Винчи чуркем. Ес и са мер кашенк шише, е? Ха. Сте мер мере хава лецуне ет хавнел тенек. Шише. Тене мерсен. Хайтаракел нами шашивицен гини хайтаракел нек мят ножа. Ավ, ենակ ինչ անում, հե? Եսի, մամայի լպունած հավարը։ Եսի մամաջան, միատ անենք, դենակ ոնց ալում, եսի բանը իսպիտանի է, էլի։ Կդրեն։ Որ կիրակի որը կպենցի լանենք, հա մամաջան, կդրենք։ Մեր մոր հետ պետի լավաշել տխենք ես որ մամաջան, չէ։ Сара, кофе. Хами, կարում անում է, ակկա վիձեր նայում, մեր մերը լավաշի հոնդանը, ես է ոչ շարեցիմ ես տրուբ են, կրակը վարացը, մատորը դնեն վրեն, մեր ես ինչ մաստագիտոր են բաներով այդ, որ ես միան հարևաններ մեր կյարնի ասարք ես թե մեր առաջ թոնրով էր տխը հիմա խորոված տրի չեմ կողը չելի չի տխը մեր մեր հինգերորդ հարգում թոնդիրա դրե Rafa da un es mamajan. Che, ima ses da. Ale mer mere to foi. Berni, es ele. Ne adale berni, me adale berni. Ani nusam. Ah, inche parke nafarov. Ale berni, du berni. Ha mo moment. Tu mes. Ha. Es taki ses berni, nama lenta ses berni. Che, evi chuk spase? Che, evi spase. Ես քիչ մեծ բան եմ ասում։ Լավ։ Ես այդպես։ Հələ Թուրքիան։ Հələ մյա փորձական տրանք ինչ ադում, ավաժա։ Ահա, մասսաժ։ Ես մի անգամ էլ կարելի է իսկ բռում անել հանել մամա։ Ահա։ Ա դրանք միջև քանիսն են իրանց բարի առիթանում։ Չի դրանք։ Այդպես դա տատի ոնց է լավաշ թխում ավաճան 5-րդ հարկ։ Այո, այո։ Ինքան է ֆուտբոլը։ Ինքան է ֆուտբոլը։
Я все уже дал. Чего ты его помнишь? Сейчас скажешь уже? Нет, чека, ты спал. Я тут на мигам бородо чека. Мама же. Кип, алту хвор, мичиш, если я капни, перен качу дзах, кухтери дам кипи. А, я сумел мне лаваш тхецин, нинджеру шалге. Но, че? Пайнш. Ավտո մանը։ Ավտո մանը։ Այդ։ Հա, քույր չեմ։ Նա բոլորը հա, դեռ ինքը չաթ է, դուք եք։ Շատ ոնուշա։ Այդ։ Ավարջա գեր։ Арандже. О, нам холодно. Это холодно. Мама, Чешка, бабка, ты там, да, я там прям. Ես միտ պակ է ծավեն։ Բոտ։ Չի լավաշ։ Բրնի լմյատեսի, միատ մամայիս կտեմ։ Հալա բարբ։ Հալի մամայիս։ Հալի մամայիս։ Հալի մամայիս։ Հալի մամայիս։ Հալի մամայիս։ Ավում ընդան գավերսի։ Մեր մոր թորնեկ ավլացես ծավախումոր ավում։ Բրակը պեջ ամնացի։ Ավում ադյալ, առաջ երեսի ստացվեց, ինչի չէ որ։ Ինչուրի լավաշիկն է։ Եվ անգամիքիս մեր ստան է։ Ես ասում եմ, որ դրվես ամիսնանա։ Ես ասում եմ, որ դրվես ամիսնանա։ Ես ասում եմ, որ դրվես ամիսնանա։ Ահա։ Կրավ եմ ուժելացա, եդ ինքը շատ ավետուր կեմի։ Հեվ ահավի, մեշկ ահավի, ուշը մինչ ծտտի բիսա։ Հավի ապտոտ են եմ դեպրում են, питание продолжается. Харитсун кермано. Вот так, на самом Харитсун кермано. Это некая кервела, она на вали лайла, она на вали. А вот это. Харитсун, это кремсаки да. Анзель кервела, смотри, ты хорошо.
Слушай, а у меня опытный телефон. Բոսնական ատոմ ենք բոցում տենք դիմանը չնած հաստատ դիման ամլեքի ես մի քանի բանը եպենք որ վստահատ ենք եթի մպրզնեք ես երենք ամլեք Կազի սեկցիա ալեն ստեմ, որ ստե ճաշետի, բա, ես ամիչ հետով սարկենք եսի։ Մի հեղատ ինչ սեսի։ Ոտ կարմերի։ Մամաջա։ Մի պարձյա, տալին էր, մի հատ էլ երկու զերո հարսիս։ Մի կարմա։ Արի, էլ մեկ պտի գաղ ուպնության։ Պախիլա, չկա, մամաջան։ Պախից գնացը։ Պախիլա, ես չի անգստացել է լավաշտ։ Լավաշտ։ Հմուրը։ Չէ, մինչև եսի էթնի, մամաջան։ Այն հավը։ Հավներ է պտի գտնենք, լավաշտ հավներ կանենք։ Բոստանը ծան է դիման ու շոտով ռեհան, խորով տերը կուծով դիեն էր կուշամամ, գարունը բացվել է կանա ճուսիր, շամամը ծաղկին է կու անուշ ծոցին։ Ինչ ես ներդրում ժպիտարը ես ենք հայրը։ Հա, մենակ է իչ ասի ես նարը։ Հա, բա, չիշտ ես ասիշտ։ Դրել է իվրեն, որ յուղը չկացար կրտեն կրակը։ Հլաս։ Չի ինչում ես հլաս։ Մաման, ոնց որ երեխեքին ա զորով կերցնում, նենց էլ էտ հավին ա ուպվա։ Նացիր։ Thank you.
капли. Մերմերը ճաշի պիվրը Սու մամա ճան, մի հատը կովը, մի հատը ճաշ Հաչէ Հաբրես մամա ճան Հառով չլնես Չաշը դեպես Հանութ էլ է թասկյաս մամա ճան Ինչա։ Դեվի գամասս։ Իսկ վերջին ինչ էլա։ Գնաց արդեն կելայիթե։ Մեր ինչ ասած է մամա ջան, ես ինչ աննա։ Հա։ Այդ դու։ Գնանք ինչա համով գնի մեջ լիքնա։ Լոբի մի մայնենց համուրա։ Իս մոտոր արդեն քանի ժամ աշխատում է։ Բա։ Ա, ո՞նց մասին։ Չէ։ Իսկ ի՞նչ է գարա եք։ Հա։ Ես ինքն ամ լայիթնա։ Ներո՞ւմ եմ մամա ջան։ Hello, Nai. Hello? What's that? Hey, for a check-up, I'm going to go. Oh, wow. I'm going to go to the hospital. I'm going to go to the hospital. Mm-hmm. What's that? What's that? What's that? Oh, honey, Norris. I'll take it. I'm going to go to the hospital. And I'll be here. Shalom. Ես գուկա կտաս։ Մեր թոնդրը դուսը վառնա թոնդրի շենը նաստում։ Դեմը զատիկա, մայիսի 5-ին զատիկա։ Ունաստամ, դե հաստխենք, շարենք, որ տանենք ծախենք զատիկին։
Դեմես կերակ մի քանի բանը մեջը, բայց քարպիչները որ տակացել են, արդեն տակցել է, էլի։ Հիմա որ տակա նորմալ վրա զեցում է։ Ամեն։ Ի՞նչ կա Տելենիկո։ Աղոն ավրետ է սենսին։ Զավալ է։ Կամ նայեմ։ Ելա դոն։ Աջան ինչ ենք անել, հաստխելուց հետո։ Հաստխելուց հետո, որ բան ենք անում, կրշնում եմ իս արդեն, թոնիրի վրեն մեծ կաստիկով ջուր տնմի, որ լողանին սաղը։ Հաստխողները լողանային։ Հաստխողները, և բնականաբար առաջինը մաման, որ բանա։ Իմ տատը։ Տատին, ասում եմ մեն անդեմ են ոճախ անենք, ջուրը թաքցենք, թե շտո հովեն ուծամեջը լոսրատա պիրմա ոճախ։ Ամել, լսի, ամել չարձրանում նարդը։ Տապես ինչ անում եմ անորկային։ Ապես ինչ անում, թերվա վեջ։ Ապես ինչ անում, թե Ամրես, մամա ջան, խվել ամրես, մամա սման ջան, ջան, գերեթե ջան, աստված նմնի հետ։ Ապես, ասմեն սուված մերը առողոտից բան չենք կերեմ է։ Ենգել ենք, թոմ դի խելքին։ Լուսը, լավ էլ դիմանում ա լուսը չէ ուգես։ Եսի վերջն ես տեղ ես։ Հան, դեմ կարապսի զավ էլ ամել չէ, չի կարպսի։ Ստե, ամել ես եպեմ ամել է։ Հում է տորը։ Ես, ամիկ, կաց ավտել է իրա։ Ուրա, հենա։ Մանգան բարուս պարի, արգներ դարի, արգներ դարի, հաստված կարգ կմա գնի, ոջախը շեն էլ մայգան, լավ միշտան, բաղրը չեմ վիսորը նորից պանջան, խորտակ աղպրուս տնին դար, այո, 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 ավապենք մեր հատրոն տանք, բարգոնում, Մանգան, բարգան, կարելի ասել մանջանին, մատորը աշխատումա, շիշը աշխատումա, մաղալն աշխատումա, ռեցեպտ ես, առոցուն լի, խաղաղություն լի, և այդպես գնանք առաջ, առոցուն բոլորին, ժողորդին էլ շատ բարեն էր բոլորին, դե կանդիպենք, կիրակի օրը զաստալում, մինչև կիրակի առողոցը, պրաշայց է։ Հաշեն կտել մինչև կիրակի։ Կիշև այինը նա, հիատ էլ կուվ է խմենք, կազը տրել են, վրեն կուվ է են տնան։ Հանարս ես բան կլնի, մեր միրը կերսես, խնցրես, նսրես գետին։ Կովեն էլ խմենք, մանաջան, տենանք, բարք եմ թողեն նիթանսանք մեր տնից։ Ասա տունը շունչ ունեք, եկ երեք նստրիք մեր տուն չենք ետը։ Ենք տվել են ուղար գել են աշխանդանք, ենք երեք ենք տվել ամոր է։ Հելմեկ է մաղդատունը։ Ենք շանը ստենանք, ի Եկ դրեք, ուտեք եչի,
Լսի, այսօր ամեն տեղ չի, սա իթմե։ Ասա որ այնտեղ խմորեն կա դրամա չեն իթմ։ Մամա ջան։ Ո՞տ ամեն։ Մամաս կարոցը մի քիչ նստեմ նայեմ այդ հատ։ Մամա արսի կին։ Նստեմ նայեմ մամայի։ Մամամայ նայ նայեմ ես արմի։ Դա հայրի դրեմսի գոնե 15 դրամ։ Ես ես դրին եմ նայ։ Նստեմ նայեմ արմին, ասում նստեմ նայեմ մամայիս։ Լավ, ժողովուրդ։ Որը ցան քրի, բայց քաբար կան։ Շապատո քեր չեն դսեմ։ Ինչ է, այդ մեկ։ Այդ մեկ։ Որը գնացին, լավ, նորա զինա։ Ագոնական։ Օմո ջան, վաղը չեմ սուր էլիստը։ Հա, լավ։ Բարի գիշեր, բարեկամներ։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Ելեմ ճամփուտ ունեմ, լավ։ Չէ, լավ, դե չէ, լավ։ Որը լույսը բարի։